Հայաստանի ազատ խոշոր հարկվճարողների ցանկում 2022 թվականի հունվար սեպտեմբերի տվյալներով 69-րդ հորիզոնականը զբաղեցնում է վառելիքի ներմուծմամբ եւ վաճառքով զբաղվող CPS Oil Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 2,809,138,000 դրամ հարկեր։ Տուրքերի գծով վճարումներ չունեն։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 164,921,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 23,427,000 դրամ եկամտային հարկի գծով, 1,937,396,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 610,405,000 դրամ ակցիզային հարկի գծով եւ 72,989,000 դրամ այլ հարկերը վճարներ են մուտքարել պետական բյուջեից։